Usta Yurik. Usta Yurik. En. Են ալշկի հետ ո՞նց ես ուստա Երիկ, ալշկի ենը։ Պուգաչովան։ Մերնեմ է դրասրտին, մակարդակը տալաշ, տալաշ վրիս թափմա ուստա Երիկ։ Բայց իրա բարոյականը ինչի։ Ոնց ես տենց արտահայտվում ուստա Յուրիկ։ Դե Վալոդիկ ջան, արտահայտվելը որն է։ Լավ է երգը, տեխնիկան վատ չի, ճիշտ է շնչում։ Բայց դե դրան օջախ չես մտցնի էլի։ Ինչի՞։ Դե Վալոդիկ ջան, ճահել չես իմանա։ Այն ճահել վախտում մեկը դրան բերեց օջախ մտցրեց, մի ամիս բայց այդ վազվրատարես կնաց։ Ել չեմ ասում, էդի պարավեց խելքը լրիվ կծեցարը, 20 տարիկան տողի պսակվար չորսա թորունեցավ մի անգամի ծարատոյս պան չարայտի պարոյական մարջի դրայաբար չէ ձեներիտիմ, ռատով պտի չեմ չի։ Հա, բայց սաղսես թե թասի բով տղեք ենք ուստա Յուրի։ Բավոնց, իրա խոսքը, իրա ավտարիտետը, իրա ամեն ինչը դրվածք ունեցող տղեք ենք, ու եթե հմի, ալշկեն, այսենց գա բուտքի դեմը կայլի, ավտարիտետը այսենց կչոքեմ դեմը, այսենց, Վալոդիկը լնելով, ես, Վալոդիկս, կչոքեմ կասեմ, մերնեմ են քեզ, մերնեմ են մորը տված կաթին, որ քեզ բերելա, ու դեմս է կայնացրե, ու եթե որևից է մեկը, մորը խիկը մամոնտը, մամոնտիկը, չիբուխը, խլինքը, որևից է միացխալ արտահայտու թուն անեն իրա մասին, միացխաջատ տվայմ ու բուտկա, բուտկայի խառը քաշեմ կալուտքի, Վապչը կժականս բացեց, կարդա բալետ կանեմ, անյա! Մեկը Մոցարտն է։ Ջան։ Մեկը Ուզբեկը։ Ջան։ Մեկը Ագատան Գեղոսը։ Այո։ Բայց իրա բարոյականով, որովհետև նախև առաջ մարդ իրա բարոյականով պետք է առաջ հետո ոչ թե մասնակի իրականով։ Իրա բարոյականով այսօր իմ համար Տիգրան Կարապետովիչը պատալոգի պատալոգն ու ուղղ չի դա ասի մենք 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 քաշեն տալուքի դապրը կկա դապրը դուք եք արդը նուրից բաներ է ասեմ ով դու արա հրեսնա բանաս ձեկրի դիզ պեչի ոչի բանաս լուստա Յուրիկ մեռնեմ նստած ձևին ես ուրիշ բան եմ ասամ ըստի խոսքը արվեստի մասին է իսկ արվեստը գլխավորը Принципна моралина се цац ту паталем. Рефувара! А те сме сова. Че се скну май жахен. Рушадин картасте. Ин чарвест. Паро яганутан хастату ме кянкун. Тигран Карапетян. Ха?
Ամեն ինչի սկիզբ ու վերջը պարոյականությունն է։ Հրա պարոյական անկումից էլ որ հռոմը կործանվավ։ Վալոդին ջան, դու այդ պարոյական անկումը քո Պուգաչովային կործանեց։ Բոբոս, դու այդ վեկան իրա մայստրո երկը։ Ուստա երկը էտի գործերի թակավորությունն է։ Բայց դու ճոգում ես, չէ՞ որ հարց չկա որ ուստա երկը ուսումնասիրած չկի։ Դու էտի գիտե մերեմը մա։ Մայստրո երկը։ Հա։ Էդի մասինա։ Յո։ Բաբալոդիկ ջան, ես ինչ ասում։ Բաբալոդիկ ջան, մինչև դու Պուգաչովա ես սիրում, ես Պուգաչովա եմ մարսել։ Ռուսները, Բալոդիկ ջան, չունեն, ուստա չունեն։ Ուստա չկա, ընդ ուստա չկա։ Իրանք ուստին, ասում են լատինական բառով մայեստրո։ Յո։ Հա, բաբամ։ Էդի մասինա, էդի պարոյի հոգեբանականի մասինա, որովհետև աշխարհում ուզում է ատում այն բոմ տրակցնեն, ուզում է ջրհեղեղը սկսի, ուզում է նոր տարվա ինձ գիշերը կապ չունի, առավոտ ժամը 6-ին ուստա յորիկը բացում է իրա պուտկի դուռը, մտնում է իրա պուտկեն ու փինա է անում, դում, դու դում, դու դում, դու դում, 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 դ